Որքին հարգելիներ արդեն երկար օրեր է մենք միասին ենք ուրախ եմ որ մեզ հետ եք ուրախ եմ որ ընդրում եք այս օրերին աստվածաշունչ ուսումնասիրել եւ ուրախ եմ որ բաց եք ընդունելու այն ինչ որ աստված ասում է ամեն օր ժամը 8-ից սկսած այսօր մենք ուսումնասիրենք միասին 18-րդ գլուխը աստիճանաբար մոտենում ենք ավարտին ցավոք սրտի ուզում ենք շարունակենք բայց կլինի դատար, որից հետո մենք ևս մեկ ուսումնասիրությամբ հանդես կգանք։ Մեզ հետ են Կարենը եւ Գագիկը, ինչպես միշտ, ուրախ ենք ձեզ տեսնել, ողջունում ենք։ Ուրախ ենք։ Բարև ձեզ։ Ուրախ ենք նաեւ, որ դուք հարցեր եք ուղղում, նույնիսկ եթերից արդեն հետո ես չեմ հասցնում պատասխանել, այդքան շատ են եւ ուսումնասիրություններն են շատ աստվածաշնչյան դասընթացները եւ զրույցները եւ ընկերությունը մենք հենց դրա համար էլ այստեղ ենք որպեսզի ոչ միայն չոր աստվածաբանություն տանք այլ օգնենք զրուցենք հասկանանք ընկերանանք այնպես որ կարող եք տարբեր հարցերով գրել եթե ինքնուրույն կուզենա Կարենի եւ Գագիկի եւ Իվանի հետ կապնվի նույնպես ասեք մենք հեռախոսում ենք փոխանցենք կապ կհաստատեմ։ Այժմ ցույց տանք 18-րդ գլուխը կարդամ։ Տեսնում եք էկրաններին, սկսենք։ Առաջի համարից կարդում եմ, եւ սրանից հետո տեսա մի հրեշտակ երկնքից վար գալիս, որ մեծ իշխանություն ուներ եւ երկիրը լուսավորվեցավ նրա փառքից։ Եւ զորությամբ աղաղակեց մեծ ձայնով եւ ասեց. «Ընկավ, ընկավ մեծ Բաբելոնը»։ Եվ եղավ դևերի բնակություն եւ ամեն իղց հոգու արքելանոց։ Եվ ամեն սուրբ եւ ատելի թռչունի վանդակ, որովհետեւ նրա կորնակության, բարկության գինուց խմեցին բոլոր ազգերը, եւ երկրի թագավորները նրա հետ կորնակվեցան, եւ երկրի վաճառականները նրա զեղության զորությունից հարստացան։ Եւ մի ուրիշ դեմ լսեցի երկնքից, որ ասում էր. «Դուրս եկեք դրանից, ով իմ ժողովուրդ, որ մասնակից չլինեք դրա մեղքերին»։ Եվ որ դրա պատուհասից չընդունեք։ Այսպես դուք շարունակենք ամբողջ գլուխը կարդանք, հասկանանք ինչ է, ինչով է սկսում, ինչ է ասում, ասում որ գլխում այս հրեշտակը։ Դա, ուրեմն, պետք է հիշենք, թե ինչ նպատակներով է գրվել 17-18-ը, մենք հիշում ենք 7-ը սկավառակները, որ պետք էր թափեին, տաճարը փակելուց հետո, նկարագրված է 16-րդ գլխում, դրանից հետո նկարագրում է, թե ինչի է պատժվում այս գլուխների մեջ նկարագրված Բաբելոնը, նպատակը որն է, այսինքն հենց այնպես չէ, որ Աստված որոշեց Բաբելոնին ոտնահարի, ջարդի, փշրի, նկարագրում է, որ Բաբելոնը շատ վաղուցվա չար նպատակներ ուներ եւ նկարագրում է, որ դա այն նույնն է, որի մեջ գործում է հենց ինքը Սատանան։ Մենք տեսնում ենք, որ Եռամիացության ինք խորհուրդը այստեղ Բաբելոնի մեջ կա, 6-րդ սկավառակի ժամանակ գրված է, չէ՞, երբ որ Եփրատի վրա թափեց, որ Բաբելոնը գրավեն, ինչ ա նկարագրում, ասում ա վիշապի իր բերանից, գազանի իր բերանից, ուտ մարգարեն իր բերանից, պիղծ հոգիներ դուրս բերեցի։ Այսինքն նկարագրում այդ կեղծ Եռամիացությունը, կեղծ աստվածությունը, ինքը շատ վաղուց միասնական ձևով գործում են եւ միասնական փորձել են ամբողջ աշխարհին մոլորեցնել։ Ինչու՞, բնականաբար, որովհետեւ դա Սատանայի նպատակն է եղել առաջագործությունից առաջ, որ ինքը իրեն ուզում էր աստված դներ դարձներ, եւ դա եղել է առաջագործության ժամանակ, որ եդեմական պարտեզում փորձեց ինքը իրեն աստված դարձնել, եւ ինչ որ ճիշտ նա ինչ որ չափ հաջողվեց երկիր մոլորակի վրա ինքը իրեն աստված դարձնի, եւ Սուրբ Գրքի մեջ Պողոս Առաքյալն շատ անգամ ասում Տեր Հիսուսն է նկատի ունենում մեծ, որ այս երկրի աստվածը Սատանան է, այսինքն Սատանան իրեն դրսեւորում է, եւ հիմա նկարագրում է, թե ինչ պետք է լինի այս
սատանային եւ նրա հետեւորդներին։ Եվ ինչն է հետաքրքիր, ասում է, հրեշտակը երբ որ վայր է գալիս, մեծ իշխանություն ունի։ Եվ հենց այդ ինքը երբ որ իջավ երկիր, ամբողջ երկիրը լուսավորվեց նրա փառքից։ Այն պատկերացնում եք ինչն է հետաքրքիր։ Դրանից առաջ հիշում եք, որ Բաբելոն իրեն այնպես է նկարագրում, եւ երկրորդ գազանն էլ Բաբելոնի համար պատկերասարքում, որ նա հավերժ պետք է լինի, նա մշտապես պետք է լինի, բայց հրեշտակը իջնում է, նա կորցնում է իր փառքը, իր լուսավորությունը, կորցնում է, խավարում է, եւ այստեղ շատ գեղեցիկ կնկարագրած, որ նա ամբողջովին կորավ այդ իջնողի փառքից։ Այստեղ հարց հնչեց, Աստված թե իշխան։ Սատանային երկրի Աստված է անվանում։ Պողոս առաքյալը 2-րդ Կորինթացիների գրքի մեջ, 2-րդ Կորինթացի 4-րդ գլխի 4 համարում է այդպես ասում, որոնցում այս աշխարհի Աստվածը այն անհավատների սրտերը կուրացրեց։ Եվ մենք հենց այստեղ ենք տեսնում, որ Պողոս առաքյալն էլ տեսնում է, որ Սատանան բոլորի սիրտը կուրացնելու է, որ իրեն երկրպագեն, հավատան։ Ասում է, որ Քրիստոսի փառավոր ավետարանի լուսավորությունը չծագեն նրանց վրա։ Այստեղ էլ նույն այդ փառավոր լույսը տալիս է, միևնույնն է ծագելու է։ Եվ մենք հաջորդ պահին տեսնելու ենք այն գեղեցիկ խոսքը, որ այդ լուսավորությունը ինքան է ծագում, որ ասում է, դուրս եկ իմ ժողովուրդ Բաբելոնից։ Լավ, խնդրեմ, Գագիկ։ Ուրեմն հրեշտակը սա պարզապես սովորական այն հրեշտակների դասին չի պատկանում։ Սա Հիսուս Քրիստոս անձնավորության մասին է խոսքը գնում, որովհետև երկիրը լուսավորվեցավ նրա փառքից։ Փառք Աստվածաշնչում մենակ Աստված ունի, որը իրականում լույսը չի, այլ Աստծո բնավորությունն է։ Եվ այստեղ խոսքը գնում է, դեպ կարինը շարունակելով, 18-րդ գլուխը շատ նման է, ոչ թե նման է զուգահեռը 14-րդ գլխի լուրին, երեք հրեշտակների պատգամի լուրին, որ մենք նկատում ենք։ Հաջորդ հանգամանքը, որ այստեղ պետք է ուշադրություն դարձնենք, ավետարանի լուրը, որ հռչակվում է ամբողջ աշխարհով մենք։ Մենք ուշադրություն դարձնենք, որ մենք գտնվում ենք 7-րդ պատուհասի սկզբի մասում, այս հատվածը ուսումնասիրելուս, որովհետև հրեշտակը, ինչպես արդեն կարելի է նշել, 17-18 գլխում պատմում է մեծ քաղաքի կամ Բաբելոնի անկումը, եւ 18-ը շարունակում է։ Այսինքն այդ անկմանը նաեւ հաջորդում է, զուգահեռ գնում է ավետարանը ողջ աշխարհում։ Իսկ մեր Տեր Հիսուսը մի առիթով կասեր, ավետարանը բովանդակ աշխարհում կքարոզվի, եւ այն ժամանակ կգա վերջը։ Այսինքն Աստծո բնավորությունը մարդիկ պետք է իմանան։ Եվ Փառք Աստծո այսօր մենք նկատում ենք ռադիո, հեռուստատեսությունով, տարբեր հրատարակչական թերթերով, ամսագրերով, գրքերի միջոցով, համացանցի միջոցով Աստծո լուրը տարածվում է ողջ աշխարհով մեկ։ Այնպես որ լավ հնարավորություն է, որպեսզի մարդիկ ուշադրություն դարձնեն եւ արձագանքեն։ Երկը երրորդ չորրորդ համարներն արդեն Դատաստանի մասին է խոսքը գնում, որ պատիժ կընդունեն նրանք, ովքեր նրա ուսմունքից բաժին ունեն, հետևել են նրա ուսմունքին, գինին արդեն մենք անդրադարձել ենք, որ դա ուսմունքն է, եւ չորրորդ համարը հրաշալի կոչ, որ Աստված դեռ ժողովուրդ ունի տարբեր եկեղեցիներում, եւ Աստված կոչ անում՝ դուրս եկ իմ ժողովուրդ։ Եթե հիշում եք, 14 գլխի 8 համարում էլ էր ասում, ընկավ Բաբելոն մեծ քաղաքը, որ իր տորնակության գինուցը խմեցրեց ազգերին։ Այսինքն եկել է նրա վերջը, հիմա հարգելի ժողովուրդ, հարգելի հավատացյալներ, հարգելի բարեկամներ, Աստված չգիտի ոնց վերջապես կողմնորոշվեք եւ ճիշտ ընտրություն կատարեք, որպեսզի դրա պատուհասից ձեզ բաժին չհասնի։ Այդ դուք լինեք հաղթանակող, դուք լինեք արքայության արժանի որդիներ եւ դուստրեր։ Զեյ, այստեղ մի քանի բան դիտարկենք ու անցնենք առաջ։ Նախ իսկապես դա երեք հրեշտակած լուրերը ընդհանուր ներկայացվում են, այստեղ դեռ պատոհասները չի թափել, եթե թափածներ հնարավոր չէր լինի ինչ-որ մեկի փրկությանը, բայց մենք տեսնում ենք Փառքը գալիս է ու հայտարարվում է, ընկավ մեզ Բաբելոնը,
ու նկարագրում է, թե այդ Բաբելոնը ինչպիսին է, որ թե ինչն է պատճառը, որ Տերը որոշել է այդ Բաբելոնը ոչնչացնի։ Հետաքրքիր մի քանի խոսք։ Ասում եմ, եղավ դևերի բնակություն։ Այսինքն այնտեղ շատ հանգիստ բոլոր չար դևերը ապրում են։ Դևերը մի կողմ են դնում, ասում եմ, ամեն պիղծ հոգու արգելանոց։ Եվ այստեղ կարծես թե Հովանեսը փորձում է այսպես նկարագրել տարբեր ձևերով բոլոր սատանեական ուժերին։ Հետո ասում է, ամեն անսուրբ եւ ատելի թռչունի վանդակ։ Այստեղ էլ հասկանում ենք, ես կուզեի հիշեցնել, որ անգղը կամ արծիվը դա նույնը բառերն են, շատ անգամ հրեշտակ է նշանակում եւ այստեղ նորից այդ ակնարկը կարծես կա եւ շատ հետաքրքիր է մի քանի մագաղատներում նույնիսկ գրված է ամեն պիղծ մի վարքյան հիմա կարդամ այս տողը ասում է ամեն պիղծ գազանի նույնպես արգելանոց ամեն պիղծ գազանի մենք տեսնում ենք պիղծ գազանները նույնպես այնտեղ նկարագրված է հենց ինքը վիշապն էլ է գազանակերպ առաջի գազան ծովից երկրորդ գազան այսինքն այստեղ նկարագրված է որ այնտեղ լրիվ խառն էր Բաբելոնի մեջ ամեն ինչը տեղավորված էր ամբողջովին դևերով վխտում էր եւ Պողոսը ինքը իր ժամանակներում ասում է որ գալու է ժամանակ որ 4-րդ գլխի մեջ Մատթեոս առաջի համար որ դևերի վարդապետությունը տարածվելու է քրիստոնեական աշխարհում շատ ընդունելի նույնիսկ դառնա ասում է եւ դա այդպես էլ տեսնում ենք որովհետեւ նրա պորնոգրաֆիան բարգության գինուց խմեցրին բոլոր ազգերը Եվ երկրի թակավորները այդ պորնկացան, երկրի վաճառականները, այստեղ նկարագրում են, որ բոլորին այդ դևերը իրենցով են արել։ Չկա մի ժողովուրդ, որ իրենցով եղած չլինի։ Հմայված են բոլորը նրանցով։ Գնա։ 5-րդ համարից կարդում եմ. «Մասնզի դրա մեղքերը հասան մինչև երկինք, և Աստված հիշեց դրան իրավությունները, հատուցումն արեք դրան, ինչպես դա հատուցում տվավ ձեզ»։ Եվ երկու պատիկ տվեք դրան իր գործերի չափով, այն բաժակը, որ դա լցրեց, լցրեք դրա համար երկու պատիկ։ Եվ որ չափ, որ իրեն փառավորեց եւ զեղացավ, այնչափ տանջանք եւ սուրբ տվեք դրան, որովհետեւ նա իր սրտումն ասում է. «Թագուհի եմ, նստած եւ արյուն եմ, եւ բնակվում չեմ տեսնի»։ Նրա համար մեկ օրում պիտի գան դրա վրա իր հարվածները մահը եւ սուրբը եւ սովը, եւ կրակով կայլվի, որովհետեւ զորավոր է Տեր Աստծո դատաստան անողը։ Եվ լաց եւ կոծ կանեն դրա վրա երկրի թագավորները, որ դրա հետ կորնկվեցան եւ զեղություն արին, երբ որ կտեսնեն դրա այրվելու ծուխը։ Հեռու կանգնած դրա տանջանքի վախից եւ կասեն. «Վայ, վայ, քեզ մեծ քաղաք Բաբելոն, զորավոր քաղաք, որ մեկ ժամում եկավ քո դատաստանը»։ Այստեղ շարունակում է, թե ովքեր են լացելու երկրի վաճառականները ող եւ ծուխ կանեն, հետո էլով է ծուխ անում։ Նրանք ովքեր տարբեր բաներ էին վաճառում, ձյանք պարքեր, մարմիններ, մարդկանց հոգիներ, եւ քո հոգու ցանկացած պատողները գնացին քեզանից, ամեն շքեր լուսապայր վարչությունները գնացին քեզանից, այլևս բնավ չես ող գտնին դրանց։ Եվ մինչեւ 20 համարը մի հատ ավարտեն, որտեղ նին բանն համար ասում, որովհետև մեկ ժամի չափակ մեծությունը ավերակ եղավ, ելի զարմանում են, նավավարներն են զարմանում, նավով գնացողները, նավակները, եւ աղակում էին նրա այլերից ու քտերքներից եւ ասում, որն է այս մեծ քաղաքի նման։ Եվ նորից ասում են, «Վայ, վայ, մեծ քաղաք» եւ այլն եւ այլն։ Սպարտակ Օգանյանը գոնե ձեզնից պրծում չկա, ուր գնանք ռաստ գանք։ Ինչ ասեմ, նշանակում է Աստված ուզում է աշկերը առնակին։ Չլսեցի ճիշտ ասած։ Կուզեի ես 5-րդ ճապկարեն դու ասա։ Չէ, նախ 4-րդը մենք ասեցինք Բերանի կողքը ոնց որ դառավ։ Վերջում Աստված նկարագրում է, որ Բաբելոնի մեջ այդ պիղծ դևերի
մեջ մարդիկ էլ կան, որոնք իր ժողովուրդն են։ Պատկերացնու եք ինչ սարսափելի նկարագրում է։ Այստեղ ճոխությունն է հետագայում նկարագրում, բայց այնտեղ այդ դևերի մեջ եւ այդ ամեն ճոխության մեջ մենք տեսնում ենք Աստծո ժողովուրդը։ Դա մեզ հիշեցնում է Սոդոմը, երբ որ Աստված որոշում է Սոդոմը կործանել, այնտեղ կային մարդիկ, եւ դա մենք տեսնում ենք Ղովտի հենց կերպարով, որ Աստծո մարդներ, Սուրբ գրքի մեջ Ղովտին ասում է, որ նա արդար մի մարդ էր, որը տանջում էր Սոդոմի եղածներով։ Սոդոմը շատ հարուստ էր ամեն տեսակով, եւ իսկապես նա այնպես է նկարագրած 13-րդ գլխում ծննդոս, որ նա Աստծո դրախտի պես էր, այսինքն նա շատ ճոխ վայր է, եւ նույն ժամանակ, բայց այնտեղ որ ամեն ամբողջություն կար, բայց Աստծո ժողովուրդն էլ կար։ Ցավոք, Ղովտի նման շատ մարդիկ բռնված են տարբեր պատճառներով, այս կեղծ սատանական մոլորություններով, տարբեր պատճառներով, ես չեմ ասում նրանք հավատում են դրան, ուղղակի իրավիճակներից է, որ նրանք այդտեղ են գտնվում, որտեվ այնտեղ հարազատ ունեն, որտեվ այնտեղ ինչ-որ բարեկամ ունեն, որտեվ ինչ-որ լավ բան, բայց միևնույնն է, ստեղ նկարագրում է, որ հենց այդ նույն Բաբելոնում այդ մարդիկ տեսնում էին, որ մարդավաճառությունն է տեղի ունենում։ Հիշում եք Ղովտը ինչի էր դռան առաջ նստել, որ հյուրերին վերցներ, որ նրանց չանարգեին, բայց ցավոք չստացվեց նրա մոտ, որտեղ այդ քաղաքի մեջ ամեն ախտոտություն կար, մարդուն կարող էին նույնիսկ հյուրասիրության ժամանակ գային, տանեին, որ իրենց պղտությունը կատարեն, եւ այստեղ էլ է նկարագրում, որ Բաբելոնը այդ կեղտոտ վիճակն է։ Այսինքն խոսքը չի գնում ցանկացած վաճառական, ցանկացած նավաստի, ասենք, այլ են ուզում են ներկայացնի տարբեր բնակավարից մարդիկ, ովքեր իրենց խիղճը բախել են։ Բնականաբար, այսինքն համագործակցել են այդ համակարգի հետ։ Եթե հարուստությունը առևտրական լինելը ինչ որ վատ բան չի, համագործակցությունները այստեղ նկարագրում, այստեղ կարա լինի առևտուր նաև այն ոլորտում, որ նրա ստեղծագործություններն են տարածել, նրանց քարոզներն են տարածել, նրանց գրքերն են տարածել, նաև բարիս բուն իմաստով առևտրային փոխհարաբերություններ, այսինքն որոնք իրա հետ են տվել առիվ եւ իրանց հույսերը կապել են նրա հետ։ Ես կուզեի մի հիշատակում անեի, Սատանայի նկարագրումը Սուրբ գրքի մեջ մի անգամ օգտագործում է Տիվրոս պետության թագավորը, որ փոխարինում է Սատանային, Եզեկիել գրքի մեջ է գրված, 28 գլխի մեջ, եւ այնտեղ երբ որ ասում է սիրտը թպարտացա քո գեղեցկությունով, ու այնտեղ ճոխություն է նկարագրում, կարծես թե նույնը բանը նկարագրի այստեղի դեպքերի, եւ տեսեք այնտեղ ինչ կա գրված, քո անորոշությունների շատությունը, քո անիրավաճառականության պղծիցիր քո սրբանը, ես էլ քեզ մեջից կրակ պիտի դուրս բերեմ։ Այս արտահայտությունը, վաճառականությունը, այդ գնալ գալը, եբրայերեն այնպիսի բառ է, որ ես հիմա չեմ արտաբերի, իմաց չկա, որը ցույց է տալիս տալ վերցնել, տալ վերցնել, եւ այստեղ էլ է նույն այդ բանը, այսինքն սա սովը այդ բառը ինքը շատ անգամ ակնարկ է բամբասելու, որ տալ վերցնել ու կեղծիկ տանել բերել, տանել բերել, եբրայերեն առուտուրի պատճառով, քո առև առուտուր, հենց այդպես է դրում, առուտուրի պատճառով, առուտուրի, եւ այս բառը հենց այնպես չի օգտագործված, դա ակնարկ է 5 Տակարանյան այս հատվածին, Սատանան ինչպես մոլորեցրեց ուրիշ սատանաներին, ասում է քո առևտուրով մոլորեցրիր ուրիշ սատան բանը, դևերի ներողություն, հրեշտակներ, ինչա երկրում առևտուր էր գնում, նրանք իրարից ինչ որ բան էին տանում բերում, չէ, առևտուր չկար, այսինքն խաբեբայություն կատարվեց, օգտագործվեց կեղծիկը, որը վերջում իրանց գլխին է թափում, եւ այստեղ ենք մենք տեսնում, որ այդ հրեշտակն ներողություն, առևտրականները սովորական վաճառականներ չեն, նրանք անիրավության վաճառականներ են։ Խնդրեմ։ Այո։ Իդեպ առևտուր, ինչպես ճիշտ նկատեցիք, սովորաբար առևտրի ժամանակ, եթե նկատում եք, գնորդը փորձում է ապրանքի գինը ցածրացնել, վաճառողը փորձում է բարձրացնել։
Եվ այստեղ ինքը առևտուր այդ բառն է օգտագործում, որպեսզի ցույց տա, որ Սատանան ինչ որ մի բան ուզում է արժեքը գցի։ Իր ամբողջ նպատակն է եղել միշտ Աստծուն ցածրացնել, Աստծո օրենքը նսեմացնել, ցույց տա նրան բացասական տեսանկյունից։ Իսկ Աստված միշտ ասում է օրենքը մեծացրեց եւ փառավորեց։ Սատանան հակառակն է միշտ ուզում ցույց տա, որ դա այդ չի։ Իհարկե մենք հասկանում ենք օրենքով չի փրկությունը, բայց օրենքը պատմում է Աստծո բնավորության մասին։ Իսկ ինքն անդադ ուզում է գցի, որ Աստված այդքան էլ սիրող չի, այդքան էլ ձեր նկատմամբ լավ չի դրամադրված ինչպես դուք եք։ Ինքը միշտ Աստծուն էժանացնում է։ Այդ առևտուր դրամը ասում, քո առևտրի շատությունը։ Կարեն, ճիշտ նկատեցիր, սա շատ զուգահեռ է գնում այդ Տյուրոսի հետ, եւ ասում է սրտումդ ասել է իր։ Մեկ էլ նման տեսնում ենք Եսայա 14 գլխում, սրտումն ասել էր բարձր կդնեմ իմ աթոռը, հյուսիսից ավելի բարձր կդնեմ, ըստ էության ինքը իրան արքայա կարծում, արդեն որ ինքը բարձր է ամենից, Այդ 7 համարը, որ ասում եմ, Բարի 21 համարից կարդանք։ Կընտրեմ։ Երբ մեկ զորավոր հրեշտակ մի քար առավ մեծ ջրաղաց քարի պես, Եվ գցես տորմի մեջ աստոլով, այսպես ուժով պիտի վայր գցվի Բաբելոն մեծ քաղաքը, եւ այլևս չգտնվի։ Եվ քնարերների եւ երաժիշտների եւ սերնդահարների եւ փողահարների ձայնը այլևս պիտի չլսվի, քո միջում եւ այլևս ոչ մի արեշտագետ բնավ չի գտնվի քեզանով։ Եվ ջահացի ձայնը այլևս չի լսվի քեզանով, եւ ճրագի լույս այլևս լույս չի տալ քեզանով։ Եվ փեսայի եւ հարսի ձայնը այլևս բնավ չի լսվի քեզանով, որովհետև քո վաճառականները երկրի մեծամասներն էին, քո կախարդությունով մոլորվեցին բոլոր ազգերը, եւ նրանում գտնվեցավ մարգարեների եւ սուրբերի եւ երկրի վրա բոլոր սպանվածների արյունը։ Մի խոսքով, այս ամբողջ գլուխը Բաբելոնի անկումն է նկարագրում, արդեն նորություն չկար, ամեն ինչի մասին խոսեցինք, եթե հավելացնելու բան կա, չէ, կա շատ բան կա, այստեղ պետք է Դուրսը։ Այնտեղ շատ լիքը նոր բաներ։ Ուրեմն երկու խոսք նոր փորձենք։ Այստեղ կուզեի հիշենք 51-րդ գլուխը Երեմիա, որտեղ երբ որ 59-ը համարից գրվում է, որ պետք էր ինչ որ մեկը գնար Բաբելոն, Երեմիան մի հատ գիրք է գրում, թե ինչ պետք է գա Բաբելոնի գլխին, ինչ չարիքներ պետք է գա, եւ ասում է՝ կտանես ու կգցես Եփրատ գետը, քարին կկապես ու կգցես Եփրատ գետ ու կասես, որ այսպես եւ ասիր, այսպես պետք է ընկղվի 64 համարն եմ կարդում, Բաբելոնը եւ չկանգնե այն չարած պատճառով, որ ես պիտի բերեմ թե վաստակեն, միչեւ այստեղ է Երեմիայի խոսքերը։ Այսինքն մենք տեսնում ենք հստակ գաղափար, որ պետք է ինքը չարիքի արի, պետք է ընկղվի, բայց այստեղ մի հետաքրքիր խոսք է հիշում Տեր Հիսուսը գայթակղությունների հետ կապված մի անգամ 18-րդ գլուխ Մաթեոսի ավետարանում այդպես խոսք է ասում. Եթե մեկը փորձի մեկի մոլորեցնել, նրա պարանոցից պետք է կապվի, ավելի լավ է ինքը իր պարանոցից կապի ինչ որ քար, հա, քար եւ իրան գցի ջուրը։ Եվ մենք տեսնում ենք այստեղ բնականաբար Բաբելոնը մոլորեցրել է շատ տրամադրված Եվ նկարագրում է, որ նա պետք է պատժվի։ Նույնիսկ մենք չանդրադարձանք, ասում է երկուապատիկ նա պետք է պատժվի։ Այսինքն նա ինչ որ արել է, Տեր Հիսուս ասում է, ինչ չափով չափես, այն չափով էլ կչափես, չէ՞։ Այսինքն նա պետք է կրի բոլոր իր արածները։ Դու այդպես ես արել, քեզ դրա նմանը պետք է գա դեռ ավելին։ Կրկնակին պետք է դու ստանաս։ Այն մարդիկ, ովքեր Բաբելոնում են, նրանք նույնպես այս ամեն ինչը ստանալու են, չէ՞, բարձքը։ Եվ ովքեր այսօր Աստծո ձայնը չեն լսում, այսօր այս հրեշտակի ասածը չեն լսում, նրանք նույնպես այս բարձքը կտերեն, այլ ոչ թե կողքից նայելու են, տեսնեն ինչ որ Սատանան պատժում է, եւ դուք ասեք, դե նա է մեղավոր, ես կրծա։ Այդպիսի բան չի լինի, կարծում եմ։ Այդ յուրաքանչյուրով մեղք է գործում, նույնպես պատիժը կտերի։ Հիշատակ ես կարելի եմ, այստեղ նկատի ունե, որ հրեշտակը այդ օրինակով, ինչպես Մարգարեն այնտեղ այդ օրինակով ուզում է ասի, ինքը կխորտակվի եւ այլևս չի վերականգնի։ Եվ իրականում այդպես էլ եղավ։ Աստված ուզում ասի, վերջ, կլինի այդ դրանով կլինի մեղքի եւ մեղավորի ավարտը։
Այստեղ նկարագրված է թե երաշխություն չի լինի, դա բնական երևույթ է։ Այնտեղ շատ մեծ ամբողջ ճոխությունները կա եւ ուզեի ասել, որ շատ անգամ այդ ճոխություններն է, որ մարդուն գրավում է եւ աստծուց կտրում է։ Գիտեք, ճոխություններ նույնիսկ կարող է այդպեսին լինել, որ վերցնենք քրիստոնեական ճոխություն լինի։ Այստեղ տեսնենք, որ մարդը կարող է այնքան տրված լինի այդ ճոխություններին, Բաբելոնը չի գալիս իր ասած խափեբայությունը ասած ներկայացնում, ասում է, գիտեք, ես ձեզ խափում։ Դևերը գալիս են ուղակի ճիշտը 99%-ով ասում են, մի փոքրիկ սուտը մցնելով փորձում են խեղաթյուրել։ Եվ Սատանայի այդ քայլը տեսնում ենք երրորդ գլխում ծննդոց, եւ այդպես է Բաբելոնը իրան դրսեւորում։ Բայց հարց է ցակում, մենք եթե տեսնում ենք 1% խափեբայություն, ինչ պետք է անենք։ Չպետք է մենք մեր սրտում ասենք, արդյոք ես Բաբելոնում չեմ, արդյոք չպետք է ես վերկենամ ու դուրս գամ ու չկպնեմ նրա մեղքերին, արդյոք ես ինքս ինձ հարց չպետք է տամ։ Եթե ես ինքս հարց չեմ տալիս, ասում դե լավ, ոչինչ, հա խնդիր չի, ինչ ա եղել, որ մի հատ խախտում ա էլի, մի պատվիրանի փոփոխումա, մի պատվիրանա մեծ չի, դա սարսափելի չի, գլխավորը սեր կա, գլխավորը քաղցրություն կա, գլխավորը մարդիկ իրար սիրում են, բայց ես ասեմ, ինչպես Եսայան ասում է, երկիրը պետք է դատարկվի 24-րդ գլխում, ինչ պատճառով, որտեվ պատվիրան է փոխվել, օրենք է զանցարվել, չկա այդ ձև ասելներ։ Ուղտը, եթե խափանվում է, դուք փրկված չեք։ Հիշեք, Եգիպտոսից դուրս եկած ժողովուրդը փրկված էին, Եգիպտոսից փրկված էին, ստացել էին փրկությունը, ստացել էին, ծովի մկրտություն անցել էին, բայց եկան, սրտներում պահել էին Եգիպտոսը, Սուրբ գրքում էլ այդպես էլ տալիս է Ստեփանոսը իր քարոզի միջացմամբ, բայց նրանք սրտով Եգիպտոսում էին, կուրքը սարքան, ինչ տեղի ունեցավ, ոչ մի ավել բան, ուխտը խափանվեց, նրանք չմտան Քանան երկիր։ Այդպես է կլինի ամեն մի մարդու հետ, որը թաքցնում է, ասում է, դե ոչինչ, ես այն հավատացյալներից հետ եմ, որոնք գլխավորը սիրում են, այնտեղ այդքան սեր չկա, այստեղ սիրում են, բայց պատվիրանի խախտում կա, մտածեք, դուք ինչ եք փնտրում երկրի վրա, ժամանակավոր մարդկային սեր, թե Աստծո հավերժական սեր։ Լավ, գնանք առաջ։ Եվ որ ուշադրություն եմ դարձնում 22-23 համարներում, շեշտում է ինչ չի լինի, ինչ չի այլևս գտնվի, այսինքն պատմում է հիմնահատակ նրա կործանման մասին եւ շեշտում է ոլորտները, խոսում է երաշտական ոլորտի մասին, եւ Դանիել 3-րդ գլխում էլ է խոսում, երբ որ լսեք սրանգի, քնարի, երաշտական գործիքները, ասում, երբ որ լսեք դրա ձայնը, ընկեք եւ երկրպագություն արեք։ Շեշտելով այստեղ երաշտական գործիքները, շեշտում է երկրպագության համակարգի կործանումը, հետո շեշտում է արհեստագետ, այսինքն ճարտարապետական ոլորտը, այսինքն ոչ մի բան, ասում, կրապաշտության երևույթը, որ նորից պիտի վերանա, ոչ մի բան չպտի հիշեցնի, որ այդ Բաբելոնը եղել է երբևից է, այսինքն չի կառուցվելու այլ ոչ մի շենք, ոչ մի պատկեր, որ վկայի, որ դա Բաբելոնն է։ Հետո Փեսայի հարցը, նկատում եք, սոցիալական եւ տնտեսական ոլորտների մասին է խոսքը գնում, այսինքն ամբողջովին այս կառույցը իր բոլոր երևույթներով, ինչպես այսօր սովորական բոլոր հաստատություններում պետական կա, տնտեսական ոլորտ, սոցիալական ոլորտ, ճարտարապետական ոլորտ, արհեստական արհեստավորների ոլորտ, որ ճարտարապետությանը սերտ կապված է, երաշտ, այսինքն ոչ մի բան նրանց այլևս չի հիշեցնելու։ Նենց նրանք, ովքեր մոլորվել են, քո կախարդությունով մոլորվեցան բոլոր ազգերը, այսինքն նրանք էլ իրա հետ, սա մարդկանց ընտրությունն է, Աստված այսքան տարիներ ամեն ինչ անում է, երբեմն մեծ համբերությամբ Աստված սպասում է, որպեսզի մարդիկ հետ դառնան, եւ կարելի է ասել 18-րդ գլխի բարի լուրը մեզ համար, ոչ թե ուրախանանք, որ կործանվում են նրանք, մենք ուրախանանք, որ Աստված մեզ դեռ հրավիրում է դուրս գալու Բաբելոնից, ոչ միայն մեզ, այլ նաև բոլոր նրանց, ովքեր լսում են, ովքեր հետևում են, ովքեր կարդում եւ իմանում են Աստվածաշնչյան լուրը։ Աստված ասում է, այսօր հրկության օրը։
մի ուշացնի վաղը դու չգիտես ինչ կլինի վաղը աստու աստծո չի աստված ասում է այսօր եթե ինչ որ մեկը քեզ հուշում է վաղը դա աստված չի աստված ասում է այսօր դուրս եկեք բաբելոնից ես կարծում եմ ասենի այդ կարող որ բանը անցնենք մի բան է համերաշխնակում ես կուզեի որոշ համար մինչև անց 40 ժամանակ ունենք ըհը եւ սրանից հետո լսենք շատ բազմության մեծ ձայնի պես մի ձայն երկնքում որ ասում է ալելույա բրկություն է փառքը է պատիվը եւ զորությունը Տեր Աստծուն որովհետեւ ճշմարիտ եւ արդար են նրա դատաստանները որովհետեւ նա այն մեծ փորնուկին դատեց նրա փորնությունը եւ իր ծառաների արյունի վրեժն առավ նրա ձեռքից եւ երկրորդ անգամ ասեցին ալելույա եւ նրա ծուխը բարձանում է հավիտյանս հավիտենից եւ 24 երեսները որ 4 կենթանիները վայրեն կան երկրպագեցին աստծուն որ աթոռի վրա նստած էր եւ ասեցին ամեն ալելույա եւ աթոռից մի ձայն դուրս եկավ ասելով օրնեցեք մեր աստծուն ով նրա բոլոր ծառաներ եւ նրանից վախեցողներ փոքր եւ մեծ եւ լսեցի փրկի մեծ բազմության ձայն իբր դատ ջրերի ձայն սաստիկ որոտմունքի ձայնի նման որ ասում էր ալելույա որովհետև ամենակալ Տեր Աստվածը թակավորեց հնդանք եւ ուրախ լինեք եւ հարթանք նրան որ եկավ գավի հարսանիքը եւ նրա կինը պատրաստեց իրեն եւ տրվեցավ նրան որ սպիտակ սուրբ եւ լուսափայլ բեհես ակնի որովհետեւ բեհեսը սուրբերի արդարությունն է եւ ասեց ինձ գրիր երաների են գավի հարսանիքին թրիքին կանչվածները եւ ասեց ինձ սրանք աստծո ճշմարիտ խոսքերն են եւ ես ընկա նրա ոտների առաջին որ երբեք պակեմ նրան Եվ ասեց ինձ զգուշ կաց, մի անիր, ես ծառայակից եմ քեզ եւ քո երկրին, որ Հիսուս Քրիստոսի վկայությունն ունեմ, Տեր Աստծուն եկեք պագիր, որովհետեւ Հիսուսի վկայությունը մարգարեության հոգին է։ Տեսնում ենք փառաբանում են Աստծուն այդ պատժի համար, որ հաղթեց վերջիվերջո եւ հարսանիք, որին հրավիրվում են բոլորը։ Ես կուզեի հիշենք, որ այստեղ հետաքրքիր հակադրություններ են, գարի հարսանիքն է, կինն էլ պատրաստ է։ Մենք հաջորդ 21-րդ գլխի մեջ տեսնում ենք այդ կնոջը, որ նոր Երուսաղեմն է։ Այսինքն Բաբելոնը իրեն երկրի վրա այնպես է դրսևորել, որ ես եմ կինը, բայց ասում են նա պորնիկություններ անուն պորնիկների պորնիկներ, ու որ ուրիշ բան ասում է դատես նրա պորնիկություններում։ Այսինքն եմ եւ այրի չէ անուսին եմ այապես ասում եմ ես թակուի եմ ես եմ եւ գիտեք ինչ հետաքրքիր բարախախ կա այստեղ եթե հիշում ենք Երուսաղեմը Պողոս Առաքյալը այդպես էլ անվանում է որ Երուսաղեմը շատերիս մայրն է Գաղատացիների գրքի մեջ 4-րդ գլխի մեջ այդպես հետաքրքիր խոսք է ասում մի վարքյան թույլ տվեք կարդա Իսկ մենք եղբայր Իսահակի պես խոստումնքի որդիք ենք, բայց ինչպես այն ժամանակ էր մարմնի կողման այդ ծնվածը հալածում նրան, որ հոգու կողման էր, այդպես էլ հիմա, բայց գիրքն ասում է դուրս անի աղախնի նրա որդուն, որ ժառանգություն պիտի չլինի, չպետք է առնի ազատի հետ, սրա համար եղբայր աղախնի որդի չեք, այլ ազատի, նկարագրում է, որ մենք Սարայինն ենք, եւ նկարագրում է, որ այդ Սարան դա երկնային, որ կարդակ 26 համարը, բայց վերին Երուսաղեմը ազատ է։ Սարա կա վերին Երուսաղեմ արտահայտությունները։ Գիտեք, որ Սարա բառը թակուել է նշանակում։ Սարա բանը իշխանուհի նույնիսկ, թակուի կամ իշխանուհի։ Այստեղ կարծես թե բառախաղ է։ Բաբելոնը իրեն երկրի վրա ասում էր՝ ես եմ թակուին, Աստված ասում է՝ չէ, դու իրականում թակուի չես։ Կա ին թակուին, Սարան, այսինքն երկնային Երուսաղեմը։ Բարք Աստծո, շատ հրաշալի է ապրեք։ Այդ ինչ հետաքրքիր բան կա այս համարներում։ Գարի հարսանիքը երբ է լինելու։ Ինչպես նկատեցի, գարի հարսանիքը դա Քրիստոսի երկրորդ գալուստն է։ Եվ ինձ դուր է գալիս այս պահը, որ ի տարբերություն նախորդ գլխի, որ այնտեղ երաժշտի ձայնը չի լսվում, երգողների ձայնը չի լսվում, իսկ այստեղ լսվում է հաղթանակողների ձայնը բազմիցս արդեն մենք հիշել ենք արդեն երբ որ կարդում են եկեղեցիների դուրը երկրորդ երրորդ գլուխներում ով որ հաղթում է հիմա մենք տեսնում ենք հաղթողները բարձրաձայն մեծ ձայնով
երկում են եւ շատ օգտագործում ալելույա ալելույա հասա ոնց որ դեք բարդ տվեք աստծուն այդպես է նշանակում եթե սխալվում կարինը կարա եբրայերեն ալելույա բառը որ բարդ աստծուն կամ բարդ Յահվեին ոնց որ ավելի շատ այդ է նշանակում դա չկա դա է բարդ մեծարանք մեծարանք Յահվեին ահա ես հրեշտակները երկում են Հիսուսի ծննդյան ժամանակ բարդ աստծուն բարձրանքումը այստեղ հիմա նոր վերածնունդն ամեն ինչի վերածնունդն այստեղ իհարկե աստծո վերածնունդը չի եկեղեցու մարդկանց ամեն ինչի վերածնունդ եւ մարդիկ մեծարում եւ հառաբանում են ասում ոչ թե ձերքն այս ծնծության մեջ նրան ձայնը որոտմունքի ձայնի նման ու նորից ասում 6-րդ համարը ալելույա որովհետեւ ամենակալ Տեր Աստվածը թակավորեց այսինքն ամբողջ տեզերքում հաստատվեց աստծո միջեբետներ աստծո իշխանությունը պարզապես մեղքի ավարտ ամենուր աստծո իշխանությունը այստեղ հրեշտակին երկրպագում է հրեշտակը չի ընդունում ցույց է տալիս որ երկրպագություն բացի աստծոց ոչ մեկ չի ընդունում բնականաբար ես կուզեի ընդհանրացնել մի քանի խոսքով ուրեմն հիշենք մի քիչ առաջ որ գագ եղբայր ասավ հարսանիք չի լինելու հարց չի լինելու չէ այստեղ տեսնում ենք եւ հարսին գեղեցիկ նկարագրված եկողներին այսինքն մարդիկ են լինելու որ գալիս են հակնված ձևերը նրանց սպիտակ ասուրբ ոչ մի ախտոտություն չկա արյուն բան չկա արյան շաղախ չկա բայց մի գեղեցիկ բառը այստեղ որ աչքի անկնում երանելի են իննը համարը Երանելի են գարի հարսանիքի ընտրիքին կանչվածները։ Կուզեի մի երկու խոսք ասել։ Ամբողջ հայտության գրքում 7 անգամ է օգտագործված երանելի բառը։ Առաջի անգամ հայտության առաջի գլխի 3-րդ համարը։ Երանելի են կարդացող եւ լսողները։ Երկրորդ անգամ օգտագործված է, երբ որ ասում եք 14-ի 13 համարը որ երանելի են Քրիստոսով ննջածները երրորդ անգամ ասում եմ ահա ինչպես բան գալիեմ երանի նրանք ովքեր արթուն կմնան ու կպահեն հանդերձները չորրորդ անգամ այստեղ ենք մենք հանդիպում 5-րդ անգամ մենք հանդիպելու ենք, գիտեք որտեղ, որ երանելի են երկրորդ հարությանը մասնակից լինողները, 6-րդ անգամ ասում եք առաջի հարությանը։ Հա, սխալ ասեցի, վայ ներող կլնեք։ Երանի նրանց ովքեր առաջի հարությանը մասնակից կլնեն, շատ ներողություն։ 6-րդ անգամ ասում է, ահա ես գալիս եմ երանի նրանք ովքեր կպահեն այս մարգարության գրքի խոսքերը դա կարևոր բան է որ մենք պետք է հիշենք եւ ասում է 14 համարը 22-ի երանի նրանց ովքեր պահում են իմ պատվիրանները եւ նրանք ունենան իրավունք մտնելու քաղաք եւ ծառից օգտվելու ես ուզեի որ մենք վերջացնենք այդ երանելությունով իսկ արդյոք մենք ուզում ենք այդ երանելության պատվիրանները մեր կյանքում ունեն հայտնության գրքում ասում է պետք է մարդը երանել լինի բայց երանելությունը ինչպես է սկսվում նախ գիրքը կարդալով ինչպես է վերջանում գրքի խոսքերը պահելով այսինքն այս մարգարեության խոսքերը սիրելիներ պատահական չեն շատերը ինքը խորհրդանիշներով է գրված, բնականաբար, բայց դա իրականություն է։ Եթե մենք կարդում ենք օրինակ գրքեր Եզեկելի մարգարություն, Դանիել եւ Եսայա եւ մյուս մարգարություններ, այնտեղ էլ շատ կա օգտագործված խորհրդանիշներ, բայց բառացի ամեն ինչ կատարվել է, Ասորեստանը կործանվել է, Եգիպտոսը կործանվել է, հարակից պետությունները կործանվել են, այստեղ էլ այս խոսքերի մեջ է ինչ որ գրված է, ասում է, Երանի, ով որ լսում է ու կարդում է, Երանի նրանց ովքեր պահում են։ Արդյոք ես հավատում եմ այստեղ գրվածներին, թե այս գրվածները փորձում եմ ուղղակի որպես ինչ որ կոդավորումներ ընդունել, տեսնել թե ինչ կարա լինի, էլի տեսնել չհասկանալու բաներ, որոնք պետք է չտեսնեն։ Աստծո օրենքը պետք է տեսնենք, Աստծո պատվիրանները եւ այստեղ Հիսուսի խոսքերն է, որ նորից եմ ուսում կարդամ։ Երանի են նրա պատվիրանքները պահողները, որ նրանց կլինի
իշխանություն կյանքի ծառի վրա քաղաքի դռներով ներս կմտնեն։ Տերը օրհնի ամենքիս, որ կարողանանք այդ երանելիների մեջ լինել։ Խնդրեմ գալ։ Ես կուզենայի ամեն դեպքում մի ինտրիգ տեսանք, երկրորդ ինտրիգն էլ տեսնենք։ Ա, բայց այսօր չենք հասցնի։ Աներոր գլուխը լայնածավալ գլուխ է։ Եթե մենք սա կիսա թողնենք, կեսը քիչ է, 20-ին էլ անցնելն է շատ է։ Ինձ թվում է մենք վաղ կհասցնենք կեսը եւ 20-ը։ Դրա Լավ, այդ դեպքում 10-րդ գլխում շատ նկատելի է բոլոր փառաբանությունները, ուրախության բացականչությունները, ցնցությունները, բոլորը ուղղված են գարին, բայց այստեղ մի բան չի շեշտում, այստեղ մի բառով ասեմ, հարսանիք։ Հարսանիքում սովորաբար ուշադրության կենտրոնում ալինում փեսան եւ հարսը։ Մենք փեսան տեսնում ենք գարին Հիսուս Քրիստոսին, բա ով է հարսը։ Հարսը ճշմարիտ եկեղեցին, այն նրանք, ովքեր դուրս կգան Բաբելոնից, եւ ովքեր արդեն դուրս են եկել, նրանք են այդ հարսը, որոնք արդեն 21-րդ գլխում մենք կտեսնենք, ինչպես մի զարդարված հարս գալիս էր երկնքից։ Արդեն դա այդ թեմա է։ Զավեն, ուզում ես կարթա երկրորդ ընթրիքն էլ նայենք, եթե ուզում ես։ Կարթ 5-րդ թեմայից նայենք։ Բարի, ուղղակի 20 գլուխը, քանի որ շատ կարևոր է։ Ես հենց այդա նայեցի, հասկացա, որ ճիշտ ես։ Ինչա ժամանակ։ Մեզ տվեք հարգելիներ, եւս 5 րոպե։ Եվ տեսա երկինքը բացված եւ ահա մի սպիտակ ձի եւ նա որ նրա վրա նստած էր, կոչվում էր հավատարիմ եւ ճշմարիտ։ Եվ արդարությունով է դատաստան անում եւ պատերազմում։ Եվ նրա աչքերը կրակի բոցի պես եւ նրա գլխի վրա շատ պսակներ։ Եվ անուն ուներ գրված, որ ոչ ոք չգիտեր, բայց մեն ինքը։ Եվ իր վրա հանդերձ էր հակած արյունով ներկված։ Եվ նրա անունը կոչվում է Աստծո բան։ Եվ երկնքի զորքերը նրա ետևից գնում էին սպիտակ ձիերի վրա, սպիտակ եւ մաքուր բեհես հակած։ Եվ նրա բերանից դուրս էր գալիս սրած սուր, որ նրանով զարկի ազգերին, եւ ինքը հողում է նրան երկաթե գավազանով։ Եվ ինքը կոխում է ամենակարող Աստծո բարկության եւ սրտմտության գինու հնձանը։ Եվ իր հանդերձի վրա եւ իր ազդերի վրա գրած էր անուն թագավորների թագավոր եւ Տերերի Տեր։ Եթե մեզ միջև հիմա հետևել են, բոլոր այս ամենը մենք խոսել ենք։ Ճիշտ է։ Սպիտակ ձին, կրակի գերը խոսել ենք։ Սպիտակ հանդերձների մասին խոսել ենք, Աստծո բանը կա։ Բայց կարող ենք մի հատ եզրահանգում անել 11-ից 16 համարների համար։ Ես առաջընկնեմ, հիշեցնեմ, երեք հատուկ շեշտեցի, որ նրա գլխին կար շատ պսակներ, դա թագավորական պսակներ։ Ես երեք դասեցի եւ այստեղ տեսեք 16 համարում գրաված է թագավորների թագավոր, Տերերի Տեր։ Այսինքն նրան են բերում բոլոր պսակները տալիս ու ասում են՝ դու ես, որ արժանի ես առնելու թագավորությունը, զորությունը։ Կուզեի մի պահ այստեղ հիշենք, որ առաջի գրքի առաջի գլխի նկարագրումն ենք այստեղ տեսնում, կրակի բոց, աչքերը եւ այդ ամեն ինչը ցույց է տալիս նրա աստվածային լինելը, որը Դանիել 7-րդ գլխի մեջ ենք դա տեսնում, եւ 12-րդ գլխի մեջ ենք տեսնում մի բան, որ ասում է նա երկաթե գավազան ունի։ Հիշում եք Մանուկը, որ ծնվում է երկաթե գավազանով, որ պետք է ինքը հովվի, բայց այստեղ չենք տեսնում հովություն, այստեղ տեսնում ենք հակառակ բանը։ Այնտեղ եթե պետք է նա հովվեր, չէ՞, ինչ որտեղ մենք գավազանը էլ իմաստն ենք, չէ՞ տեսնում, բայց այստեղ ինչ է անում, այստեղ ջարդում է, ջարդում է եւ խաղողն էլ ենք նայի, որ խաղողը ճզմել է դառնալու, այն նա գինու հնձանը։ Այսինքն օրերն էլ արյունոտ է։ Ինչու է շորերը արյունոտ։ Կարմիր գույնի ներկված։ Հենց այդ պատկերն է նկարվում։ Խաղողի ճզմելուց, ասենք, ամեն ինչ շորերի վրա է թռնում։ Այո, այստեղ նկարագրած է Քրիստոսի երկրորդ գալուստը։ Խնդրեմ։ Այո, իդեպ միջև այդ Հովանեսը միշտ տեսնում էր Հիսուսին վկայության խորանը բացված, կամ ճրագակալների մեջ, կամ խոնկի սեղանի մոտ, հիմա
ցույց է տալիս, որ երկինքը բացված եւ ահամ մի սպիտակ ձի, այսինքն ինչպես կարին ասած երկրորդ գալուստ Հիսուսը դուրս է եկել սրբարանից, խորանից, վերջ ծառայությունը, փրկության ծրագիրը սրբարանում ավարտվեց, հիմա եկավ հատուցման ժամը, այ գինեին հնձանը որ կողեց, այսինքն աստծո պատիժը մեղավորների եւ մեղքի նկատմամբ Ուզի այն խոսքը ասել ու բանը այն երկաթի գավազանը նորից այնտեղ հովության համար էր, իսկ այստեղ գավազանը երկու ծայր ուներ, մեկը կեռ էր, մի ծայրն էլ սուր էր, եւ այստեղ նկարագրում է, որ գավազանը ինքը օգտագործել է իր նպատակով, պատժել է բոլոր անկարգ կենթանիներին, իսկ կերով ինքը փրկում էր շատ անգամ կենթանիներին, հովիվները այդպես էին օգտագործում գավազանը, այստեղ մենք տեսնում ենք գավազանի երկրորդ կողմն է նա օգտագործել, երկաթե գավազանը հովել է ինչպես ամբողջովին կարմիր է դարձրել իրեն էլ, որտեվ հնձանը կոխրճել է, անցել է դրա վրայով։ Այստեղ մի բան էլ պետք է հիշենք, որ հաջորդ հատվածում թե թողնենք վաղը, Վաղը երևի արդեն։ Հա, լավ։ Ուրեմն թակավոր հալա։ Այստեղ ուշադրության եմ հրավիրում նաև անունը, որ ոչ ոք չգիտեր այդ անունը։ Աստված նաև փրկվածներին անուն տալիս, որ ոչ ոք չգիտի, բացի դա, որ փրկվում է։ Այդպես թե առաջ նկատեցիք, այստեղ խոսում է Հիսուսի աստվածային ծագում ունենալը, եւ Աստծո անունն է ոչ ոք մինչև մի կոնկրետ չի կարող ասի ինչա Աստծո անունը։ Տարբեր անուններով Աստված հանդես գալիս։ Հիսուսն էլ է ասում՝ Սքանչելի, Խորհրդական, Հզոր Աստված, Հավիտենության Հայր, ի՞նչ է իր անունը։ Այստեղ ասում է Թագավորների Թագավոր եւ Տերերի Տեր, ի՞նչ է իր անունը, մենք գիտենք։ Հիսուս։ Հիսուս։ Փրկի, դեք ասվեք փրկի, այո, ինքը մեր փրկիչն է, մեր Թագավորն է, մեր Տերն է, մեր Խավությունն է, ամեն ինչ է, բայց այդ անունը մի անուն է, որը վեր է ամեն ինչից։ Ամեն։ Գիտի բացի Իրանից, ուշադրություն դարձրեք, բացի Իրանից ոչ ոք չգիտի։ Այստեղ խոսում է երամիասնական Աստծո մասին, որ այն ինչ որ կա Աստվածայինի մեջ, մենակ Աստվածայինը գիտի, ուրիշ ոչ մեկը։ Շնորհակալություն։ Բարի 17 համարից մենք կշարունակենք վաղը եւ կանցնենք նաեւ 20-րդ գլուխը միասին։ Շնորհակալ ենք հետաքրքիր մեկնության համար, զրույցի համար։ Իսկապես թող այս գիտությունը ոչ միայն պարզապես գիտելիք լինի, այլ փրկության հորդոր լինի, փրկության դուր լինի յուրաքանչյուրի համար։ Աստված օրհնի ձեզ, տեսություն, բարի գիշեր ենք մաղթում։ Վաղը ժամը 8-ին կրկին կհանդիպենք, տեսություն։ Հաջողություն։